Ճանաչեցիք Էրիկն է։ Չհասկացայի, խեղճ երեխու պայուսակը դրել եք ֆուտբոլի գնդակի տեղ տշում եք։ Վերջին 2 տարիների ընթացքում Էրիկի կյանքում շատ փոփոխություններ են եղել։ Բկրիստեր, ինձ էլ պաստում եք, ես էլ տշեմ։ Նա դարձել է անճանաչելի։ Ծնողների որոշմամբ Էրիկը կմեկնի ճամբար, որպեսզի կտրվի վաճ շրջապատից։ Հենց հիմա դատու տարի երթվում ես, որ գնալու ես ճամբար։ Սակայն նրա հետ այստեղ են նաև իր նոր ընկերները։ Ես էլ եմ ասած լպրծուն երևույթները։ Ինչպես կդիմավորեն Էրիկին ճամբարական հին ընկերները։ Էրիկը սարել է մեր հանդեպ, ու մենք պետք է ամեն կերպ իրան հետ բերենք։ Մեծերի եւ փոքրերի կողմից սիրված դեպի ճամբար նախագիծը երկար դաթարից հետո վերադառնում է բոլորովին նոր կերպարներով եւ նոր պատմություններով, որոնք ձեզ կստիպեն ծիծաղել, հուսվել եւ որ ամենակարևորն է մտածել դեռահասների դաստիարակության մասին։ Դու ո՞ն ես։ Սպիզղեք, ընկեր, մասիս։ Սարոնա, մեր անվտանգության աշխատակից։ Արաքսոտ։ Դեպի ճամբար 4, սեպտեմբերի 4-ից, Armenia TV-ի եթերում։